Բարև ձեզ, հարգելի դիտողներ, YouTube-ի Անիմալիքի եթերում զրուցելու եմ Հանրապետություն կուսակցության ղեկավար Արամ Սարգսյանի հետ, կարեք բաժանորդագրվել YouTube-ի Անիմալիքին և հավանել այս տեսանյութը։ Բարև ձեզ, պան Սարգսյան։ Աստղաբարև։ Պան Սարգսյան, հիմա Հայաստանում ամենաշատ քննարկվող թեմաները, բացի հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորումից, խաղաղության պայմանագրից, նաև այս Բրյուսելյան այցին հաջորդող քննարկումներն են, և այսպիսի կարծիքներ կան, որ Հայաստանին այդ հանդիպումը տվեց սամանին լարված իրավիճակ։ Դուք ինչպես եք մեկնաբանում, ինչ տվեց այդ հանդիպումը Հայաստանին։ Նա պիտի ասեմ, որ սկզբանը ամեն ինչ արվում է, որ հանդիպումը տեղի չունենար, և ես նաև տեղեկություններ ունեի, որ հայաստանյան ընդդիմությունը աշխատում էր մինչև ապրիլի 3-ը կամ 4-ը այդ օրերին ունենալ մաքսիմում մարդ փողոցում, այսինքն կազմակերպչական գործընթաց էր գնում մեծ հավաքաններով, որը պիտի պատրվակ դառնար նաև հետագա հանդիպումը չկայանալու առումով։ Եվ այդ պատճառով էր նաև, որ ադրբեջանական կողմը նույնիսկ ժամանակացույց սահմանեց 4 գյուղերի հետ վերադարձնելու առումով, այդ առումով էր նաև Ռուսաստանի կողմից բարձրացված աժոտաժը, և դա իմանալով էր, կարծում եմ, որ վարչապետը գնաց Տաուս ու փորձեց կրքերը անցկացնել, ցույց տալու համար, որ ինքը այդ ամեն ինչին տիրապետում։ Բարեբախտաբար հանդիպումը տեղի ունեցավ, և բարեբախտաբար այդ ընթացքում ներքաղաքական լուրջ քրտզրություններ տեղի չունեցան։ Ու քանի որ հանդիպումը տեղի ունեցավ, հանդիպումից սպասելիքները տարբեր կողմերի տարբեր էին, կային կողմեր, որոնք մտածում էին, որ այդ հանդիպումը ԱՅՈ լուրջ հակադրությունների խնդիրը առաջացնելու, Ռուսաստանը էլ ավելի է լարվելու Հայաստանի դեմ, բայց իմ կարծում եմ, նաև ձեզ համար, կարծում եմ շատ շատերի համար պարզից պարզ է, որ Եվրոմիության թեկնածու կամ Եվրոմիության անդամության թեկնածու Հայաստանի վրա հարձակվելը Ադրբեջանի համար շատ ավելի բարդ կլիներ։ Նաև կասկած չունեմ, որ այս պարս մոտեցումը կամ այս պարս տեսակետը չգիտի Նիկոլ Փաշինյանը։ Իսկ Նիկոլ Փաշինյանի խնդիրը որն է? Հնարավորինս մեծացնել Հայաստանի Հանրապետության անվտանգության բալանսը, հնարավորինս ամեն ինչ անել, որ պատերազմ չլինի, որ երկիրը մտնի խաղաղությունի մեջ, և բնականաբար ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները գնում էին Եվրոմիություն նման մոտեցմամբ, որ Հայաստանը պատրաստ է Եվրոմիության անդամակցության հայտ ներկայացնելու, եթե Եվրոպան պատրաստ է Հայաստանի դանդուրը։ Բնականաբար այն մարդիկ, ովքեր գտնում էին, այդ թվում նաև ես կուզենայի, որ նման հայտարարություն Հայաստանի Հանրապետության իշխանությունները այս ԵՎԱԿՕՄ հանդիպման բրիֆինգի ժամանակ ասեին, որ մենք պատրաստ ենք այդ ամեն։ Ինչու չարեցին, չգիտեմ, այդ կախված է բազմաթիվ հանգամանքներից և տեղեկությունից, ինչին կարելի է, ինչին տիրապետում է միայն իշխանությունը։ Բայց կա հստակ մի փաստ, որ Եվրոմիությունը այդ առումով ունի ծրագիր, ունի մոտեցք քայլերի հերթականություն, որին իմ կարծիքով համաձայնել է Հայաստանի Հանրապետության իշխանությունը։ Դա առաջի քայլը պիտի լիներ ՍԵՊԱ-ի մեր կնքած պայմանագրի պարտականությունները ամբողջությամբ կատարել, եթե ՍԵՊԱ-ից մեկ քայլ առաջանա։ Երկրորդ քայլը պիտի լինի ասոցացման համաձայնագրի ստորագրումը, որը հնարավոր է մի պարագայում, եթե Հայաստանը դուրս գա ԵԱՏՄ-ից, և երրորդ քայլը պիտի լինի Հայաստանի Հանրապետության հայտ ներկայացնելը Եվրոմիության անդամակցության։ Այսինքն ամենայն հավանականությամբ ես կարծում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանություններին ասել են, որ մինչև հայտ այս քայլերն անել պետք է, և այդ քայլերը անելուց հետո է, որ կարող եք հայտարարել, և այդ առումով թե տնտեսական բազմաթիվ պարամետրերից ելնելով, թե քաղաքական բազմաթիվ պարամետրերից ելնելով, թե սահմանային բազմաթիվ պարամետրերից ելնելով, շատ ավելի ձեռնատու կարող է լինել ձեզ համար, դա չբարձրաձայնել, ու Հայաստանի Հանրապետության իշխանություններն էլ գնացել են դրան։ Անձամբ ես կարծում եմ, որ անկախ նրանից նման առաջարկ եղել է, թե չէ, Հայաստանի Հանրապետության
վարչապետը կարող էր այդ երկրորդ հանդիպան բրիֆինգի ժամանակ ասել, որ Հայաստանը ուղենիշ է վերցնում անել հերթական քայլերը Եվրոմիության անդամակցության համար։ Ես կարծում եմ, որ դա Հայաստանի Հանրապետության անվտանգությունը մի քանի աշխան կբարձրացներ, որովհետև Եվրոմիության անդամակցության հայտ ներկայացնող Հայաստանի սահմանների վրա հարձակվելը շատ ավելի բարդ կլիներ Ալիևի համար։ Ինչ վերաբերվում է սահմանների կրակելուն ու կոնկրետ ձեր հարցին, այստեղ խնդիրը հետևյալում է, որի պատճառները գտնելու համար պիտի նայենք Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևի վերջին հայտարարություններին։ Իլհամ Ալիևը նախ ասաց, որ փորձեց Միացյալ Նահանգների պետքարտուղարի եթերով խոսածրույթում անել հնարավոր է, որ պիտի այդ հանդիպումը տեղի չունենա, բազմաթիվ մեկնաբանություններ տալով, դարտար չհամարելով եւ այլը, բայց դա չստացվեց, որից հետո Իլհամ Ալիևը հայտարարեց, որ Հայաստան, Եվրոպիություն, Միացյալ Նահանգներ երրակող հանդիպումը ինչքան է փորձեն իրեն ամոսել, եւ նույնը դա Ադրբեջանի դեմ է։ Եվ հանդիպումից հետո ինքը հայտարարեց, որ այս հանդիպումը փորձում են Ադրբեջանին մեկուսացնել։ Իսկ ինչի՞ց են փորձում Ադրբեջանին մեկուսացնել։ Եթե Ադրբեջանը ասում է, որ կա 3 գումարած 3 հարթակ, Ադրբեջանը ասում է, որ կա Իրանով ճանապարհ, որով ինքը հանգիստ կարողանում է գնալ գալ եւ դա իր պլան բնել։ Եթե Ադրբեջանը հայտարարում է, որ Թուրքիան իր ռազմավարական գործընկերն է եւ ինքը այլևս Թուրքիայով պաշտպանված է, ինչպես է արևմուտքը փորձում Ադրբեջանի մեկուսացնել։ Միանշանակ պիտի ասեմ, որ Իլհամ Ալիևը քաղաքական նորելուկներից չի եւ շատ լավ հասկանում է ինչ ասում եւ չի չկռահել, իրեն փորձում են մեկուսացնել։ Եվ իրեն փորձում են մեկուսացնել Կենտրոնական Ասիայի երկրներից և Չինաստանից եկող ճանապարհները Ադրբեջանով անցնելուց։ Եթե նախկինում քննիրը նայվում էր հետևյալ տարբերակով Արևմուտքի համար ու Եվրոպայի համար, որը ճանապարհները կարող են անցնել Ադրբեջանով, Վրաստանով, հետո Սեփտովով դեպի Եվրոպա կամ Թուրքիայով դեպի Եվրոպա, ապա Լեռնային Ղարաբաղի հետ կապված քննիրներից հետո, Ադրբեջանում տեղի ունեցած քննիրներից հետո այդ մոտեցումները փոխվեցին։ Իսկ մենք շատ լավ հիշում ենք, որ Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը այցելեց Միջին Ասիական Հանրապետություններ, դրանից հետո Միացյալ Նահանգների պետքարտուղարն այցելեց Միջին Ասիայի Հանրապետություններ։ Թուրքմենիայում հայտնաբերվել է գազի նոր պատճառներ Գալկանի շանտավայրը, որը 6 միլիարդ տրիլիոն խորանարդ մետր գազ ունի եւ 3 միլիարդ տոննա նավտես, ֆանտաստիկ պաշարներ են, թե ամերիկյան ընկերությունները, եթե թե բրիտանական շատ լուրջ ընկերություն, հակված այդ պաշարները տեղափոխել Եվրոպա։ Պիտի նայել, թե որ ճանապարհներով է այդ հնարավոր։ Հիմա Ադրբեջանի առաջ խնդիր է դրված, որ դու եթե միջազգային օրենքներով ու երկրում ապրող ազգային փոքրամասնություններին ապրելու, ազատ ապրելու իրավունք ունալավորություն ես տալիս, չես գնում բռնությունների, մարդու իրավունքները հարգում ես, ազատ ընտրություններ ես անում, լրագրողներին չես բանտարկում, մրցակիցները չեն հայտնվում բանկոտում, ապա այդ ճանապարհները կարող են գալ անցնել նաև Ադրբեջանով։ Իսկ եթե դու դրան դեմ ես, այդ ճանապարհները կարող են անցնել նաև Իրանով։ Եվ պատահական չի, որ վերջին շրջանում Միացյալ Նահանգներ, Իրան փակ բանակցություններ են տեղի ունենում տարբեր տեղերում։ Պատահական չի, որ Ադրբեջանը անընդհատ քննադատում է Ֆրանսիային, որովհետև եւ Ռուսաստանը, որովհետև Ֆրանսիան է ընկապող ուղակը, որ Իրանով կարող են անցնել այդ ճանապարհները, ու Իրանը դեմ չի։ Ոչ պատահական չի, որ Իրանը այդ երկրորդ հանդիպումը որպես այդպեսին քննադատողների դաշտին չմիացավ, այնպես ինչպես Ռուսաստանն ու Ադրբեջանն ու Թուրքիան էին, դրանց Թուրքիան էլ որոշակի վերապահումներով մոտեցան դրան, բայց այլ տարբերակներ։ Այսինքն միջազգային կոմունիկացիոն, լոգիստիկ, ճանապարհային այս մոտեցումներից, միջազգային էներգետիկ փոխադրումների մոտեցումներից Ադրբեջանը դուրս է մնում։ Եվ երկրորդ հանգամանքը,
որով ես զբաղվել եմ, որով նաև իշխանության բազմաթիվ անդամների հետ փորձել եմ խորանալ ու կիսվել եմ մոտեցումներս, եւ ինչին ամենաշատն էի սպասում այս հանդիպումից ու բարեբախտաբար դա տեղի ունեցա, դա էլեկտրաէներգիայի փոխանցման խնդիրներ մարուխով, ծերծովի հատակով դեպի Եվրոպա։ Սա նշանակում է, որ Հայաստանը կարող է ունենալ շատ ավելի մեծ հզորության ատոմակայան, քան այսօր ունի։ Սա նշանակում է, որ Հայաստանը կարող է միջամտել տարածաշրջանում էներգետիկ գների ձևավորմանը։ Պիտի ասեմ, որ Հայաստանը լեռնային երկիր լինելով արագաված կետեր ունի եւ ունի հնարավորություն հիդրոէներգետիկայի զարգացման։ Հայաստանը արևային երկիր լինելով վերականգնող էներգետիկայի առումով եւ արևային էներգետիկայի սոլարի առումով ունի շատ լուրջ հնարավորություններ։ Մեր մոտ տարածքներ կան, որ տարին 9 ամիս արև են։ Եվ արդեն Հայաստանը ունի ատոմակայան այս տարածաշրջանի ի տարբերություն Հայաստանի ու Ադրբեջանի, որի շահագործման ունակություններն ունի ու մասնագետներն ունի, եւ Հայաստան այսօր է բանակցում է նոր ատոմակայանի մասը։ Այսինքն ցանկացած տնտեսության առավել եւս արդյունաբերության սիրտը էներգետիկան է։ Եվ այստեղ խնդիր լուծվեց էներգետիկ առումով, եւ այս երկրակողմ հանդիպումը ուղղակի վաստակստով տվեց հնարավորություն, որ Հայաստանով միջնորդների են կառուցել, որտեղ են կառուցել սեպտոպի տակով մանուխով դեպի Եվրոպա գնացող էներգետիկ հնարավորությունը, եւ նաեւ նոր ատոմակայանի խնդիրն է լուծվելու Հայաստանում։ Այս առումով Ադրբեջանը, հասկանալով, որ ցավից դուրս է, փորձում է իր վրա ուշադրություն գրավել, նաև ինչ որ առումով իմ կարծիքով Ռուսաստանի հորդորներին բավարարել, որտեղ նաև չի ուզում պատահած լինել, բայց Ալիևը պիտի հաշվի ինքը ուզում է մնալ արևմուտքի հետ եւ միջազգային հետ բոլոր կոմունիկացիաներից օգտվել եւ զարգացնել իր տնտեսությունը, թե ամբողջությամբ գնալով Ռուսաստանի դաշտ, այս դեպքում կարող է կտրվել նաև Ռուսաստանից դուրս մնալ այդ գործընթացներից, որպես այդպեսին ամբողջական այդ գործընթացներից դուրս մնացած երկիր նախկին ԽՍՀՄ տարածքներում միայն Բելարուսն է։ Ուրիշ այդպիսի երկիր չկա։ Հիմա դրա հավակնորդը Ադրբեջանն է։ Ուկրաինայում պատերազմ է, Մոլդովան փորձում է դուրս գալ, Կիսովչապ դուրս է եկել, Վրաստանը գրեթե դուրս է եկել ու հնարավորություն ունի արդեն Եվրոմիսիան անդամ դառնալու։ Հայաստանը այդ ուղությամբ քայլ է անում, Ադրբեջանը կամ պիտի Բելարուս դառնա, կամ պիտի մտնի այն ուղեցիր, որը մեզ ձեռնատու է, որի պարագայում այդ ճանապարհները կարող են անցնել նաև Հայաստանը։ Եվ այս համտեքստում է, որ ես կարծում եմ, կամ ավելի շուտ համոզված եմ, որ Հայաստանի իշխանությունների կողմից ներկայացվող խաղաղության խաչմերուկ ծրագիրը առաջարկություն է ոչ միայն Հայաստանի կողմից, այլև համատեղմշակված ծրագիր է։ Համատեղմշակված ծրագիր է, որովհետև նույնիսկ այն գումարները, ինչը հիմա այս հանդիպման առաջարկում է տրվել Հայաստանի, առաջարկում է այդ գումարները, դրանք դրամաշնորներ օգտագործել համապատասխան բազա ստեղծելու համար ներդրումներ ապահովելու։ Որովհետև տեսեք, մենք 2.6 միլիարդ ներդրումների առաջարկում ունենք, բայց չենք կարողանում ծրագիր ներկայացնել։ Այսինքն մեզ փող են տալիս նաև ծրագիր կազմել սովորելու համար, ներդրումային միջավայր ստեղծելու համար։ Դա այն գումարն է, որով պիտի ստեղծես, սովորես ստեղծես այն միջավայրը, որում կարող են ներդրումներ լինել։ Դա այն գումարն է, որով պիտի առողջացնես քո դատական համակարգը, որպեսզի օտար երկրյա ներդրողը իմանա, որ հայկական դատական համակարգով կարող է իր իրավունքները պաշտպանել։ Բնականաբար, տեսեք, արդեն վերջին շրջանում ամուսարի գործով դատական պրոցեսներ են գնում։ Եվ այս պրոցեսները արվում են դրսում։ Ուղղակի նրանից է, որ հայկական դատական համակարգի պատմով կապվածություն ունի։ Եվ այս գումարներով Հայաստանը պիտի կարողանա այդ խնդիրները լուծել։ Այսինքն ես կարծում եմ, որ Հայաստանին արժևում ունի ՍԵՊԱ-ի ամբողջական կատարման ծրագիր, ԵԱՏՄ-ից դուրս գալու եւ Եվրոմիության հայտ ներկայացնելու ճանապարհային ուղենիշ, եւ Հայաստանը պիտի գնա այդ ուղությամբ անկախ նրանից,
թե սահմանային ինչ միջադեպեր կլինեն։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը շատ լուրջ ընտրության առաջ է կանգնած, որովհետև եթե ինքը գնում է դեպի արևմուտք, այդ դեպքում իր իշխանության, կոնկրետ անհատական Ալիևի գերդաստանի իշխանությունն է վտանգի տակ դնում, իսկ եթե չի գնում, Լուկաշենկոյի պարագայում ինքը ամբողջ երկիրն է կասկածի տակ դնում, իր երկրի ինքնիշխանությունն է կասկածի տակ դնում, չգիտեմ ինչքանով է իրեն բավարարում Թուրքիայի հետ փոխհարաբերությունները եւ ինչքանով է ինքը վստահ, որ այդ առումով Թուրքիան իրեն կօգնի, որովհետեւ վերջին ընտրություններից հետո Էրդողանի վիճակն էլ այդքան լավ չի, Լիրայի առումով լուրջ խնդիրներ ունեն, եւ Թուրքիայի միջնորդական գործունեությունը թե Պաղեստինի առումով, թե Ուկրաինայի առումով որևէ մեկ ուշադրություն չի դարձնում, արվում է անելու համար, ու Էրդողանը գցել է իր հեղինակությունը, եւ այս առումով կարծում եմ նաեւ Իլհամ Ալիևը լուրջ հաշվարկների խնդիր ունի։ Կգտնա լայնածավալ գործընթացների, ես նորից համոզված եմ, որ ոչ, ես այդ բանը ասում եմ անընդհատ, ամեն ամիսը մեկը, ինչ-որ մեկը, որը մտնում է համացանց, ասում է, այ կուտակումներ են, ես չեմ ուզում բայկություն անել, ես դրանից աճուկ չեմ սպանում, բայց պատերազմ եմ սպասում, եւ այլ, եւ այլ, բայց մարդիկ Հայաստանի Հանրապետության բնակչությանը պահում են անընդհատ լարվածության մեջ, դառնալով ադրբեջանական կողմի հիբրիդային պատերազմի կամ ռուսական կողմի հիբրիդային պատերազմի կողմնակիցներից կամ գործակալներից մեկը։ Պարոն Սարգսյան, հիմա Հայաստանի Եվրամիությանն ավելի մոտենալու, հա, Եվրամիության հետ ավելի շատ համագործակցելու եւ ինտեգրվելու գործընթացները ինչ փուլում է, արդյոք դիմացը մեծ անորոշություն կա թե ոչ, եւ երբ որ Բրյուսելն ու Վաշինգտոնը նշում են, որ Հայաստանի դիմադրողականությանն ուղված քայլեր են անում, դա ինչ է նշանակում, ինչ սպասենք մենք։ Գիտեք, ես ուղղակի նշեցի ենք այլերը ինչը սպասում է Հայաստանին, անկեղծ ասած դա իմ հորինացնել չէ, առաջին հետ ասել է ՆԱՏՕ-ի նախկին ղեկավար ֆոն Ռասմուսենը, ով Եվրոպային առաջարկել է, թե ինչ քայլերով Հայաստանին մերձեցնել, եւ ես ուղղակի կրկնեցի այն, ինչ այդ փաստաթղթում նշված էր, ես կարծում եմ, որ Հայաստանը հստակ գնում է այդ ուղղությամբ, ես համոզված եմ, որ Հայաստանը ուղղակի այլ ընտրանք ունի, ինձ բավարարել է Ռուսելի երակոմ հանդիպումը, ես այդ հանդիպումը համարում եմ պատմական, համարում եմ շրջադարձային, իսկան էլ մարդիկ փոքրեն հեգնել, նույնիսկ իշխանական դաշտում, ասենք իմ ընկեր Արարատ Միրզոյանը ասում է, որ ոչ սկիզբ է, ոչ վերջ է, սա հանգրվաններից մեկն է, բայց միևնույն ժամանակ ինքը նշում է, որ սա աննախադեպ է, հետևաբար դա սկիզբ ու վերջ չի, դա իսկապես աննախադեպ է, եւ այս հանդիպումով Հայաստանը իր համար դրեց ուղենիշ, որ հերթական քայլերով պիտի գնա դեպի Եվրոպա։ Ես էլի կարծում եմ, որ Հայաստանի իշխանությունները կարող էին դա հայտարարել, եւ այդ հայտարարությունը Հայաստանի դիմադրողականությանը ոչ միայն չէր վնասի, այլ ընդհակառակը կուժեղացներ։ Բայց նորից եմ ասում, այստեղ շատ կարևոր է դաշնակիցների պարամետրերը, ասենք մեր դաշնակիցները նման դեպքում, Միացյալ Նահանգները եւ Եվրոպա, մեծ ինչ խորհուրդ են տալիս։ Մեր լավագույն դաշնակից Ֆրանսիան եւ նրա նախագահ Էմանուել Մակրոնը մեծ ինչ խորհուրդ է տվել։ Բնական է, չէ՞, որ Ստեման Նիկոլ Փաշինյանը հաստատ քննարկել է Էմանուել Մակրոնի հետ։ Այս թաքցնելու բան չկա։ Մենք պիտի նայենք, թե մեր բարեկամները մեզ ինչ են ասում։ Իսկ որ արևմուտքը մեր բարեկամն է, դա կհայտ է։ Արևմուտքը մեզ դրամաշնորներ է տալիս, Ռուսաստանը 100 միլիոն բարձի դիմաց, գույք բարձի դիմաց վերցնում է մեր եղած չեղածը։ Նույն արևմուտքը այն ժամանակները, որ Հայաստանը ապ էր մտնում, որ Հայաստանը ԵԱՏՄ էր մտնում, Միացյալ Նահանգներում ապրում էին միլիոն, միլիոն քեսից ավել հայեր, բայց Միացյալ Նահանգների իշխանությունները երբեք չասեցին, այայայ, հայերի վիճակը շատ վատ կլինի, եթե դուք հապ կմտնեք։ Ռուսաստանի իշխանություններից այսօր ոչ չի ցուլանում կամ չի անդարում, ասում է, դուք էստեղ լիքը հայ ունեք, լավ մտածեք, հա, տեսեք հակարծապես դուզգակ ինչ է լինելու ձեր վիճակը։
Ես պարս պարամետրեր են, որոնցով պիտի գնահատվի բարեկամ նորակարակորդը, ու եթե տեսնում ես, որ բարեկամները կան ու բարեկամները նեղոր բանկերները, ու իրեն շահերը կուշահերը համակնում է, նման առաջարկներ անելու պարագայում պիտի հաշվի առնվի նաև իրենց կարծիքը։ Այսինքն, ոչ թե անկախ նրանից նրանք ասում են բերեք, հայլերով անենք, հիմի հայտարարեք, ասել չէ մեկը հայտարարել, այ եթե նման բան կա, եթե ես էլ լինեի նման առաջարկ լինես, ես կհամաձայնեցնեի։ Չգիտեմ, ես չեմ կարող ասել Նիկոլ Փաշինյանը համաձայնեցրել է, թե չի համաձայնեցրել։ Սա տրամաբանությունն ինձ ասում է, որ նման գործընթացները ու նման փոխվստահությունը, ինչը կա մեր երկրների մեջ, մասնավորապես Ֆրանսիայի հետ կապված, պիտի որ փոխհամաձայնեցվեն, և դա իմ կարծիքով դա միանշանակ ճիշտ։ Բայց գուցե անդամակցության կամ թեկնածուի կարգավիճակի համար դիմելու հարցով քննարկում ընդհանրապես չի էլ եղել։ Գիտեք, ես բացառում եմ, որ չլիներ, որովհետև դրա համար ունեմ հստակ արգումենտներ։ Մինչև այցելությունը Հայաստանի Հանրապետության իշխանությունները ասացին, որ եթե այս հարցերին կապիչ պատասխանի, ապտի դեր դուրս կգանք ԵԱՏՄ-ից էլ։ Ասացին արտգործնախարարի վերանով, որ մենք պատրաստ ենք ԵԱՏՄ-ական հայտեր ներկայացնել։ Այսինքն նման բաները պատահական չեն ասում։ Եվ ուղղությունները, որով գնում է Հայաստանը, ես դրամապանությունից դուրս եմ համարում, որ Հայաստանի Հանրապետության այսօրվա իշխանությունները ապագա Թուրքիայի հետ սպասվելիք պատերազմի, Ադրբեջանի հետ նոր ճակատ բացելու հետ կապված պատերազմի, անվտանգության արտաքին քաղաքական երաշխիքները տեսնեն Եվրոպական անդամակցության մեջ։ Այս հանունարին է, այս այնքան պարզ է, որովհետև այսօրվա պարագայում մենք այլընտրանք չունենք, մենք մեր բանակի սպառազինությունից, նրա վերափոխման, նոր ժամանակակից բանակի ստանդարտներին համապատասխանելու ստաց մեծ մասնագետներ ու սպառազինությունը։ Ռուսաստանը չունի է, ու մեզ չէ ուզում տալ։ Ռուսաստանը ինչ է ուզում մեզանից, այդ բոլորս էլ շատ լավ գիտեք։ Նոյեմբերի 9-ի պաստաթի 9-րդ կետ, Հայաստանի ամբողջ սահմաններով մեկ ռուսական սահմանապահ ուղեկալների ներկայացում, Հայաստանի իշխանության փոփոխություն և սեփական կմահաճույքով, ինչ որ Լուկաշենկոյի Հայաստանում կամ Լուկաշյանի Հայաստանում իշխանության կարգը։ Այս է Ռուսաստանի ուզածը Հայաստանում։ Եթե բավարար Հայաստանի իշխանությունները այլընտրանք էլ չունեն, և իրենք թե ազգային ժողովում իրենց ելույթներում, թե լրագրողների հետ ասուլիսների ժամանակ երբեմն չեն կարողանում զսպել իրենց, և այդ մասին բարձրաձայն խոսում են, ասում են, իրենց տվեցինք, ասեցինք, ես թուղթ ես գրի, ասեցին գրելու բան չունենք։ Այսինքն իրենց համար այդ պարզից պարզ է, ու եթե չկա, կա սպառնալիք, սպառնալիք կա որտեղից։ Կա Ադրբեջանի սպառնալիք, կա Թուրքիայի սպառնալիք, կա Ռուսաստանի սպառնալիք, ներքին իշխանապետության։ Մի օր առաջ Նիկոլ Փաշինյանը այդ իշխանապետության սխեման ազգային ժողովում ասել։ Հիմա Թուրքիայից ու Ռուսաստանից իշխանապետության այդ սխեմաներին հակադրվելու քաղաքական ի՞նչ մեթոդ ունի Հայաստան։ Չունի որևէ մեթոդ։ Հնարավոր մուտքի միջոցով է ստանձել։ Իմ կարծիքով Հայաստանի իշխանությունները Սեպտեմբերյան ջերմուկի դեպքերից հետո ամբողջությամբ համոզվեցին, որ եթե իրենք չգնան արևմտյան ուղղությամբ դաշնակիցներ որոնելու, այստեղ Հայաստանում ոչ միայն իշխանապետությունը, այլև տարածքային կորուստները և այլը նոր պատերազմով ռուսական զորքերի, խաղապահ զորքերի Լեռնային Ղարաբաղից Հայաստան տեղափոխումը դառնալու է իրականություն։ Եվ այս խնդրով համոզված եմ, որ Հայաստանի իշխանությունները նման խոսակցություն տարել են։ Իհարկե ցանկացած բանակցություն ունի բացմաս և ունի փակմաս։ Իհարկե այն աղմուկը, ինչ դրեց Ռուսաստանը, այն աղմուկը, ինչ դրեց Ադրբեջանը, որ դա մեր դեմ է, որ դուք անում եք, սպառազինում եք Հայաստանին, դուք տարածաշրջանում սպառազինության մրցավազք եք մտցնում, համապատասխան երկրները պիտի ասեն, որ դա այդպես չի իրենց մամուլի պատասխանատուների տեսակետով,
բայց ասել ուրիշ բան է քաղաքականության մեջ անելը, ուրիշ բան է ընդհանրապես ասում եք քաղաքական գործիչը պիտի ասի ուրիշ բան, անի ուրիշ բան, ես սաղուկ չեմ կարողանում եմ պիստին դարտան, եւ դրա համար եմ երևի որ մեծարյուղություն եմ չունեմ, բայց կարծում եմ, որ են իշխանությունները, որոնք գեր դերությունների ղեկավարները, որոնք տարածաշրջանում լուրջ շահեր ունեն, որոնք իրեն շահերի համար գործողություններ են ծավալում մերձ բարձյան հանրապետություններից սկսած Բելարուսով, Ուկրաինայով, Մոլդովայով, Վրաստանով, Հայաստանով, Ադրբեջանով, մինչև Միջինասիա այս լավ հաշվարկում են։ Ես վստահ եմ, որ Արևմուտքը մեր տարածաշրջանը տեսնում է Հայաստան, Վրաստան, Ադրբեջան համատեղ, իրենք միշտ են այդպես նաև, եւ իրենց պահվածքը եւս մեկ անգամ հնարավորություններ ստեղծում կամ հնարավորություն ներտալիս Ադրբեջանին կողմնորոշվելու, այդ երկրի մեջ մտնելու ու տարածաշրջանային ենթատեքստով դեպի Արևմուտք, դեպի ԵՄ-ը գնալու։ Հիմա Արևմուտքը ունի Հայաստանին ու Վրաստանին, կուզենար նաև, որ այդտեղ ունենար Ադրբեջանին, այդ դեպքում իր կոմունիկացիոն խնդիրները շատ կհեշտանային։ Բայց եթե Ադրբեջանը չուզենա, պիտի ասել, որ Արևմուտքը ունի նաև պլան Բ, եւ այդ պլան Բ-ն Իրանն է։ Իհարկե միայն Իրանի վրա Արևմուտքը չի հենվի, որովհետեւ իրեն Ադրբեջանը պետք է եւ երկուսին էլ պահել պետք է, բայց դժվար է ասել աշխարհակաղակական զարգացումների կոնտեքստում ինչ վայրիվերումներ կրնեն, Ալիևի հիմնական հույսն էլ դա է, եւ այդ առումով ինքը չի ուզում ամբողջությամբ կտրվել Արևմուտքից, բայց եւ չեր ուզում այդ ուղղությամբ քայլեր անել, սպասելով ինչ-ինչ բաներ։ Ես համոզված եմ, որ հիմա, եթե Արևմուտքից առաջարկ լինի Իլհամ Ալիևին եւս մեկ երկրորդ հանդիպում անել, արդեն չգիտեմ, Բրյուսելում Եվրոմիության եւ Միացյալ Նահանգների պետքարտուղարի հետ Ալիևը չի մերժել, գնալու է այդ հանդիպմանը, եւ այդ հանդիպմանը շատ հնարավոր է, որ Ադրբեջանի նախագահ պայմանավորվի նորից հանդիպել, գնալ հանդիպման ամերիկյան հարթակում Վաշինգտոնում։ Ես կարծում եմ, որ այն մոտեցումը, ինչը դրված էր 2003 թվականի Գարդանը, որը տեղափոխվեց հետո Աշխոն, որ Բայդենի հովանու ներքո Հայաստանն ու Ադրբեջանը ստորագրեն ծառայության համաձայնագիր, դա օրակարգի համված չի, եւ մրցակցությունը նաեւ այդ դաշտում է, թե որ տարածքում եւ ում հովանու ներքո է ստորագրվելու ծառայության համաձայնագիրը, եւ ես կարծում եմ, որ Արևմուտքը ակտիվորեն աշխատում է այդ ուղությամբ, եւ դա իրականացած դեռնակրի։ Պարոն Սարգսյան, խաղության այս գործընթացի շրջանակներում Ալիևը պահանջում է այդ 4 հայկական գյուղերը, եւ հիմա Հայաստանում սկսվել է բանավեճ, մի կողմը ասում է, որ դրանք հայկական են եւ չպետք է հանձնել, իսկ իշխանությունը հակադարձում է, որ ոչ, դրանք Հայաստանի տարածքում նման գյուղեր չկան, եթե հայկական են, ուր են գյուղապետը, չգիտեմ, գյուղապետարանի մյուս աշխատակիցները, եւ ասում է, որ դա տալիս են վերադարձնելու են Ադրբեջանին, շեշտելով, որ Հայաստանի սահմաններից 1 մմ չեն զիջում։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում, ի վերջո այդ տարածքները հայկական են ըստ ձեզ, թե ոչ։ Երեք ինչ, ես ապտան մեկնաբաններ դեմ տվյալ տարածքների հետ, տվյալ գյուղերի հետ կապված խնդիրները, իշխանություններն են անարում ամեն օր նույն բանը կրկնում են, իմ մոտեցումը հետևյալն է. Քանի չկա սահմանագծման եւ սահմանազատման ընդհանուր համաձայնությունը, որ թվի կարտեզներով ու ինչ կրկնքով է դարվում, կոնկրետ որևէ տեղում դառնելը օգտագույն չէ։ Ես դա ասել եմ անմիջապես այն ժամանակ, երբ որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները հայտարարեցին, որ պատրաստ են 4 գյուղերից սկսել։ Ես ասացի, որ դա ցավը չի կարելի այդպես անել, որովհետև նախ պիտի համաձայնեցվի ինչ քարտեզներ, կոլեջկե կսպում են, հետո նոր կոլեջկե կսպում։ Բարեբախտաբար 3 ազգային ժողովում արդեն Հայաստանի Հանրապետության վարչապետներ ի ուրախությունից
հաստատ որ չի կարող առանց նախնական համաձայնության որևէ տարածքում սահմանազատման գործընթաց լինել։ Այսինքն սահմանազատման գործընթաց մենք ունենք Ադրբեջանի հետ, թե Վրաստանի հետ, բայց այդ գործընթացները պիտի արվեն նախնական համաձայնության որոշակի կարգեզների շուրջ։ Բարեբախտաբար ամենադրականն այն է, որ մինչև ապրիլի 5-ի հանդիպումը Բլինքեն ալի է հեռախոսազրույցի ժամանակ, ալի խոստովանեց, որ ինքը հավատարիմ է մնում Պրահայան սկզբունքներին և Ալմատայի հռչակագրին։ Այսինքն ինքը հավատարիմ է, ինքը խոստովանել է Արևմուտքին, որ չի հրաժարվում դրանից, 29800-ից և Ալմատայից։ Այսինքն Ալիև ուզում է մնալ Արևմտյան Օբյեկտում։ Այս շատ դրական է համարվում։ Այս նույն չափ դրական է, ինչքան ապրիլի 5-ի հանդիպումը։ Այսինքն սա այն մոտեցումն է, որով մտահոգվելու խնդիր ունի Ռուսաստանը։ Եվ այս առումով Ալիևը ասաց, որ այդ ռուսական հարթակ 3+3 եւ այլը դրանք մի կողմ դրեք, ես Պրահյանում ինչ ասել եմ, դա համարում եմ լավ ու այդ ուղղությամբ վերաբերանալու։ Այսինքն Ալիևն ասաց, որ եթե ինձ ճիշտ ընկալեք, ինձ հնարավորություն տա, ես պատրաստ եմ նաեւ արևմտյան հարթակներում Հայաստանի հետ համության համաձայնագիր ստորագրելու խնդրի դեմ։ Ես ընդհանուր համատեքստում, ես կարծում եմ, որ սահմանազատման խնդիրները Ադրբեջանը առաջ բերեց Ռուսաստանի կողմից արվող հրահանգների առումով, որոնց հիմնական նպատակն է Հայաստանում հասնել իշխանապետության, Հայաստանում լարել ներքին միջավայրը, որ Հայաստանը չդառնա Արևմուտքի բարեկամը, որ Հայաստանը չգնա դեպի Եվրոմիություն, որ Եվրոմիության հետ լավ հարաբերություններ ունենա Ադրբեջանն ու Վրաստանը, իսկ Հայաստանը մշտապես նայվի ֆորտֆոլ։ Ալիևի ուզածա հետ է, Ալիևին դա ձեռնատու է, Ալիևին ձեռնատու չի, որ Հայաստանը զարգանա ու Եվրոմիության մաս դառնա, որտեվ այդ դեպքում իր համար Հայաստանի հետ փոխհարաբերությունները ներավյալ սահմանազատումը շատից ավել բարդ է դառնալու։ Որովհետև Եվրոպան ինձ էլ է առաջարկում սահմանազատմանը մասնակցել, Եվրոդիտորդները Հայաստանի սահմանը ճանաչում են, և այդ սահմանների շրջանակում են մշտադիտարկում անում, և այդ սահմանների շրջանակում է, որ առաջարկում են սահմանազատմանը, նաև առաջարկում են իրենց ունեցած փորձն ու ուսանդակությունը, որտեղ ասենք ճանապարհների խնդիրը նայվում է, որ երկրին է ավելի շահեկան, փոխարենը այլ տարածք տալով, որում անկլավներ չպետք է գոյություն ունենան, որ հետագայում լարվածության խնդիրներ չառաջանան։ Այսինքն Եվրոմիության մոդելով սահմանազատումը ընդհանուր առմամբ ձեռնատու է թե Հայաստանի, թե Ադրբեջանի, եթե այդ երկու երկրները խաղաղություն են ունենում։ Իհարկե այդ երկու երկրները խաղաղություն են ունենում։ Ես համոզված եմ, որ Ադրբեջանն էլ է ուզում խաղաղություն, ուղղակի ուզում է խաղաղությունը իր պայմաններով ու մաքսիմալը փոխելու։ Ու քանի այդ հնարավորությունը կա մաքսիմալը փոխելու ու Ռուսաստանն էլ իրեն օգնում է, ինքը փորձում է դրանից օգտվել, բայց կան որոշակի սահմաններ, որոնք ծախտելուց Ադրբեջանը վախենում է, դրա համար սահմանների նոթ են կրակում, դրա համար են իջնում բնակավայրեր։ Վստահաբար Ռուսաստանը հորդորում է Ադրբեջանին ինչ որ բնակավայր մտնելու, որից հետո ինքը իր հապտորքերը Լեռնային Ղարաբաղից կանի ու բերի կանգնեցնի տեղ, այդտեղ ու կասի փրկեցինք նորից հայերին, ինչպես բազմաթիվ անգամներ արել։ Բայց Ադրբեջանն էլ հասկանում է, թե դրանով ինքը ինչ ռիսկի է գնալու։ Ես չեմ ասում, որ Ադրբեջանի նախագահը չի դիտարկում, թե երկու տարբերակներից որը կարող է իրեն ձեռնատու լինել և որ պարագայում ինքը ինչ որոշում կընդունի, բայց մինչև այս պահը ինքը այդ գործընթացներն անում է Արևմուտքից վախենալով։ Հետևաբար մենք մեր գործնեությամբ պիտի Արևմուտքի հետ մեր կապերը ավելի սեփացնենք։ Պարոն Սարգսյան, պատմական և իրական Հայաստանները միմյանցից առանձնացնելը, տարբերակելը ինչ է նշանակում։ Նիկոլ Փաշինյանն ասում է, որ մենք իրական Հայաստանը առանձնացնում ենք, հա, պատմականից, և ասում է, որ հիմա մեր խնդիրները լուծելուն ավելի շատ խանգարում է պատմական Հայաստանը, քան Ադրբեջանն օրինակ։ Սա տեղին հայտարարություն է։ Գիտեք, այդ մոտեցման կամ նման գաղափարախոսության հիմնադիրը դա Վանո Սիրադեղյան, որ հանճարեղ գրված ունի այդ առումով,
որ պատմական հայրենիքը սիրելը պատասխանատվություն եւ այլը չի ենթարկում շատ-շատ լավ։ Եվ ասեմ, որ ՀՀ-ի ՀԱԿ-ի շատ անդամները թանջարեղ են համար։ Հիմա նույն բանը կրկնում է Նիկոլ Փաշինյան ու իրենք էլ այլևս հանճարեղ չեն համար։ Այսինքն որ Վանոս Իրադեղյանն էր ասում այդ հանճարեղը, երբ որ Նիկոլ Փաշինյանն է նույն բանն ասում կամ կրկնում Վանոս Իրադեղյանի իր բառերով, այդ արդեն հանճարեղ չէ։ Բայց խնդիրը այդ դաշտում չի, խնդիրը ոչ թե իրանց մեղադրելու կամ այդ մոտեցումները քննարկելու կամ հավասարության եզրերը դնելու մեջ է, խնդիրը նրանում է, որ անձամբ ես թողնելի ինձ Վանոս Իրադեղյանի իրեն շապարգում եմ, ոչ Վանոս Իրադեղյանի ասածն եմ հանճարեղ համարել, ոչ էլ Նիկոլ Փաշինյանի ասածն եմ հանճարեղ համարում, որովհետև ես դեմ եմ ժողովրդին բաժանելու երիտասարդների եւ տարեցների, ծերերի ու սպիտակների, կանաց ու չգիտեմ տղամարդկանց ու իրավունքների։ Ես այդ ամենի մեջ որոշակի անհամաչափություն եմ ունեցել։ Ես համարում եմ, որ պետությունը պիտի լինի ընտանիքի նման, ունենա տատիկներ, պապիկներ, որոնք այդ ծնողները զավակներին շատ են սաստում, միջամտեն եւ օգնեն երիտասարդներին նրանց ավելի ազատ լինելու, ունենան հայրեր ու մայրեր, որոնք պիտի գումար աշխատեն, հիմնականում ում բերեն այդ գումարը երեխաներին կրթության տալու, եւ ունենա երիտասարդներուն, որը փայլուն նոր գաղափարներ ունենա, առաջընթաց տեսնի, երազանքներ ունենա, այսինքն ցանկացած տարանջատում իր մեջ որոշակի բանի կորուստ է բառնա։ Մենք պիտի լավ ուսումնասիրենք մեր պատմությունը եւ մեր պատմությունից հետեգություններ անենք։ Մենք պիտի հասկանանք, որ այո, այն երազած, այն պատմական հայրենիքը ունենալու միակ միջոցը ու լավագույն ձևը, եթե մենք անգամ երազում ենք այդ պատմական հայրենիքը ունենալ նորից, լավագույն ձևը շատ ուժեղ որոշ հզոր Հայաստան ունենալու։ Այսօր մենք Հայաստանի Հանրապետության 29,840 կիլոմետրով սահմանները պահելու լուրջ խնդիր ունենք, որովհետև մեր ռազմավարական բարեկամը մեր թշնամու բարեկամն է դուրս եկել։ Եվ մենք ռազմական առումով եւ ռազմական առումով աջակից չունենք, նոր դաշնակի միջեր չենք մտել։ Հետևաբար ես ենթատեքստում ես կարծում եմ, որ ավելի ճիշտ կլինի պատմությունից դասեր քաղել եւ այդ պատմության խաղաց դասերով հիմի կենտրոնանալ, եղածը պահելու, հզորանալու, այլ ավելի հզորանալու, այնքան բարեկեցիկ պետություն ու զարգացած պետություն դարձնելու Հայաստանը, որ նախկինի հայերը արդեն որոշ են Հայաստան գալ, որովհետև այստեղ ապրելը ավելի ազատ է, ավելի հարմար է, ավելի անվտանգ։ Երկրորդ, մեր հարևանները նախանձեն մեր առաջընթացին։ Այդ դրանից հետո է, որ մենք կարող ենք տարածաշրջանում մեծ շահեկան խնդիրներ լուծել եւ մեր պատմական հայրենիքի խոսել։ Պարոն Սարգսյան, դուք հիշեցիք Նիկոլ Փաշինյանի պայմանը, որ իր մամլոյացուլիսի ժամանակ հայտարարեց ՀԱԿ-ից դուրս գալու հետ կապված։ ՀԱԿ-ի այս վերջին պատասխանը դա արդեն հայտարարություն է, հա՞, պատասխան չէր Նիկոլ Փաշինյանին, որ եւս մեկ անգամ վերահաստատում, որ մենք չենք պաշտպանելու Հայաստանը եւ հիմա Հայաստանի իշխանություններն ինչու են հապաղում քայլեր կատարել։ Միանշանակ կիսվան ձեր տեսակետը, ապկա ասաց, որ այո, ես Հայաստանի սահմանները չեմ ճանաչում, Հայաստանի սահմանները գծողն այսօր Ադրբեջանն է, եթե դուք կարող եք դրան դիմակայել ու ձեր եղածը կպահեք, շատ լավ, եթե չեք պահի, Ադրբեջանը այդ կվերսնի կասի իրենն է, ես այդ կճանաչեմ, այսինքն իրար մեջ խնդիրը լուծեք, կկրվեք իրար հետ, ինչ կանեք, դրանից հետո ասեք, ես մեր սահմանն այդ ժամանակ էլ գամ այն։ Եվ Նիկոլ Փաշինյանն էլ ասաց, որ իրենք ոչ թե գալիս էին այդ սահմանները պաշտպանել ու դիտորդ էին ուզում գալ, այսինքն իրենց բարձրակրությունը դիտորդական էր, ինչ որ կասկածելու խնդիրներ ունեն, ուտարվում ապկա նման խնդիր ունի թե Ղազախստանում, թե Տաջիկստանում, թե Ղրղստանում, ամենտեղ, հավքը որպես այդպեսին ոչ միայն Հայաստանի, որևէ երկրի անվտանգություն չի պաշտպանում, որովհետև որևէ երկրի չկա աշխարհում, որևէ երկիր, որ իր սահմանները ամբողջությամբ սահմանազատել է կամ նման խնդիրներ չունի։ Իսկ ռազմական դաշինքները կնքում են նրա համար, որ սահմանազատման խնդիրների ժամանակ դեպական շահերը չոտնահարվեն։
Այո, հասկանացած, որ իմ ունեցած հնարավորությունն է սկանը Հայաստան դուրս է գալի, դուրս է չեմ վախենում, որ չգիտեմ բաժիկները կամ չգիտեմ ելով դուրս կգա։ Հայաստանն էլ տեսականորեն ասեց, այ ես երբ կուզեմ այդ ժամանակ դուրս կգամ։ Ես կարծում եմ, որ հապկից դուրս գալը Հայաստանի անվտանգային համակարգը ոչ միայն չի վտանգի, այլ ընդհակառակը անվտանգությունը կմեծացնի։ Որովհետև եթե Հայաստանը դուրս է գալիս ՏԱՊԿ-ից ու դրանից հետո Ադրբեջանը հարձակվում է կամ Թուրքիան հարձակվում է Հայաստանի վրա, դա նշանակում է, որ Թուրքիան ու Ադրբեջանը հարձակվում են դեպի Եվրոպա, դեպի Արևմուտք, դեպի միջազգային անվտանգային կառույցներ գնացող Հայաստանի վրա։ Ես կարծում եմ, որ նաև ՀԱՊԿ-ից դուրս գալուց հետո Հայաստանին մատակարարվող պարազինությունը ունենա ավելի մեծ մասշտաբներ եւ իր որակով կլինի ավելի նոր տեխնոլոգիաների, որովհետեւ ինչքան էլ մենք ուզում ենք ասենք օժանդակության, բարեկամներու եւ այլնի մասին, միանշանակ է, որ լրիվ նոր տեխնոլոգիական ռազմական սպառազինությունը Հայաստանին տրամադրել է փուլում կլիններ կոպտագույն սխալ, որովհետև Հայաստանը հապկ անդամ է և այդ տեխնոլոգիան կհասներ Ռուսաստանը։ Այսինքն հապկից դուրս գալն է, որ կարող է հնարավորություն տալ, որ մենք ավելի լավ պարադինություն գնենք, և այս առումով ես քննադատում եմ Հայաստանի իշխանություններին, որ իրենք չեն հայտարարում հապկից դուրս գալու առումով։ Ես քննադատում եմ Հայաստանի իշխանություններին, որ իրենք այդ պատմական երակվում հանդիպման ժամանակ չհայտարարեցին, որ իրենք ուղղություն են վերցնում դեպի Եվրոպայի անդամակցության, որովհետև քաղաքակրթական ու ժողովրդական առումով մենք ավելի եվրոպական ժողովուրդ ենք եւ ավելի մոտ ենք Եվրոպային, որ չենք ուզում տոտալիտար չփոխվող իշխանությունների հետ լինել նույն համակարգում ու նույն դաշինքների մեջ։ Սրանք թեմաներ են, որոնք հայաստանի կարգավիճակը մի սահմանակ բարձրացնեին։ Ինչու չարեցին, մեկնաբանեցի, որովհետև երևի փոփել են համաձայնեցնել, իսկ եթե փորձում ես համաձայնեցնել, այդ պարագայի մշտապես ասում են՝ շատ լավ, մի քիչ կարող եք համբերել, որպեսզի չլինեն, որտեվ ոչ մեկը չի ուզում, որ ինքը իր համաձայնությամբ մտիկ ու պատասխանատվության տակ։ Այդ օրինակը բազմաթիվ անգամներ հենց կողմային դեր նարեկ եմ ասել, որ եթե ուզենաս աշխատանքից ազատվես, ինձ հարցնես ինչ խորհուրդ ես տալի, ասեմ չէ դուրս չգաս, որովհետև եթե ասեմ դուրս գաս, պիտի մինչև նոր աշխատանքի ընդունվել ինչ-որ բանով քեզ օժանդակի։ Պան Սարգսյան, Նիկոլ Փաշինյանը որոշում չունի այս պահին գնալու է Վլադիմիր Պուտինի ինագուրացիային, թե ոչ, լրատվամիջոցի հարցինի պատասխան ազգային ժողովում է ասել, պետք է Հայաստանը գնա, թե չէ, եթե շնորհավորել է, ինչու չպետք է գնա, օրինակ։ Որովհետև Ռուսաստանում ընտրություններ տեղի չեն ունեցել։ Նիկոլ Փաշինյանի ամենամեծ առավելությունը ու գնահատականը նրանում է Արևմուտքի կողմից, որ իրենք համարում են, որ Նիկոլ Փաշինյանը ժողովրդավարական ճանապարհով է եկել իշխանության, ասեմ, որ ես եմ այդպես համարում, որ Հայաստանը ժողովրդավարական ընտրություններ է արել, և դրա համար ժողովրդավարության համաժողովներին Նիկոլ Փաշինյանին հրավիրում են, Իլհամ Ալիևին չեն հրավիրում, ասենք նույն Էրդողանի, որ արդեն ընտրություններ են, չեն հրավիրում, որովհետև այնտեղ համակարգն է ներքին տակից այլ կերպ աշխատում, Հայաստանը նույնիսկ տակից համակարգը չի աշխատում։ Եվ այս ենթատեքստում ասել, որ Ռուսաստանում ընտրություններ են տեղի ունեցել և գնալ շնորհավորել երթման առավոտյան ժամանակ մի նախագահի, ում հաջորդ տեղը զբաղեցրած մրցակիցը 26 անգամ ավելի պակասում պակաս ցուցանիշ է հավաքել, այդ ցիտանելի է, այդ նշանակում է, որ այդ մարդու իրական մրցակիցները կամ բանտում են, կամ սպանված են, այսինքն այդ երկրում առանց մրցակցության ընտրություններ են տեղի ունեցել, ու ինչ է շնորհավորված, ի գնա Նիկոլ Փաշինյանը նման հանդիպան, և այդ գնալը ոչինչ չի տալու, ընդհակառակը քաղաքական առումով դիտվելու է լարախաղացություն, որը իր մեջ որևէ դրական բան չի կարող պատմակել։
զարգացումների են ընթացքը, որով հիմա գնում է աշխարը, երբևէ բալանսավորված երբևէ կոմպլիմենտար այս քաղաքականությունները այլևս չեն գործում, որովհետև կա հստակ տակ պատերազմ Ուկրաինայում, կան ժողովրդավար երկրներ եւ տոտալիտար երկրներ, տոտալիտար երկրների լիդերները Չինաստանից սկսած, Իրանով վերջացած, Ռուսաստանով ու Իլհամ Ալիևով բացարձակ նույն քայլերն են անում, նույն հայտարարություններն են անում, ժողովրդավար երկրները փորձում են դիմակայել դրան։ Պետք է դիրքավորվել։ Ես վաղուց եմ ասել, որ պետք է հստակ դիրքավորվել արևմտյան դաշտում եւ այստեղ է, որ մեր շահերը համընկնում են։ Եվ պիտի ասեմ, որ այս հստակ տեսակետ ասելն է, որ մեր կուսակցությանը որոշակի առումով վերջին տարիներին առաջընթաց է ապահովել։ Այ ասենք, խորհրդարանական ընդդիմությունը զարմանում է իրենց պարագայում, ինչու է խնդիրներ առաջանում եւ առաջընթաց տեղի չի ունեն, որտեղ իրենք հստակ որևէ բան չեն ասում։ Իրենցից միակ հստակ տեսակետ ասողը Ռոբերտ Քոչարյանն է, որն ասում է, որ արժի նաև միութենական պետության տարբերակը, մյուսները այդ մասին էլ բացատրել են, վախենում են ասել, այսինքն իրենց ասածներում հստակություն չկա։ Իսկ եթե որ հստակություն չկա, դրա հետևից գնալը, անորոշության հետևից գնալը անհեռանկար բան է, հանրությունը չի գնալու դրա հետևից, որտեղ հանրությունը բացի անհատից լիդերից ու ուզում է տեսնել որևէ պաշտոնի, ուզում է նաև հասկանալ այդ լիդերը ինչ քայլեր է անելու։ Ասա որ նաև խորհրդարանական ընդդիմությունը այդ քայլերը չի անում, եւ այն փորձերը ինչ որ փորձում են, գիտեմ, հակադրություններ մտցնել իշխանական ճամբարում, իշխանական ռուսացիան մեջ կամ արտախորհրդարանական ուժերի մեջ, եւ այլes փորձերը ապացուցում են որևէ բան Պարոն Սարգսյան, եւ Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանը պատասխանելով Բլինքենի եւ Ալիևի հեռախոսազանգի մասին հարցին, ասել է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի միջև առկա որևէ տարաձայնություն չի կարող լուծվել ռազմական ճանապարհով, եւ հայտնում է, որ մեր ցանկությունն է տեսնել առաջընթաց խաղաղ գործընթացի տարբեր մանրամասների վերաբերյալ, եւ մենք պատրաստ ենք աջակցել դրան ցանկացած տարբերակով, որը ընդունելի կլինի երկու կողմերի համար։ Այստեղ Վաշինգտոնը նախ ուզում է իր ձեռքը ամբողջությամբ վերցնել, թե ոչ այս երկու երկրների հակամարտության կարգավորումը, եւ ինչ տարբերակ կարող է գործել։ Նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել Միացյալ Նահանգների դեսպանին արվող առնելի աշխատանքի առումով, որը իրենք անում են Հայաստան-Ադրբեջան հակամարտությունը կանգնեցնելու, նոր լարվածություն քիչ տալու, լայնածավալ պատերազմի հնարավորությունները կրճատելու առումով։ Սա ակնհայտ է, եւ սեպտեմբերյան դեպքերից հետո դա պարզվեցավ անգամ ամենասուր, ամենաճտեսներ կամեցող բանի։ Եվ այս առումով Միացյալ Նահանգների նախկին դեսպանը, այս դեսպանը շատ լուրջ տեղում աշխատանք են անում։ Իհարկե անգնահատելի է նաև Ֆրանսիայի դեսպանի աշխատանքը, ով այսօր արդեն Սյունիք է գնացել, ով փորձում է խնդիրներ լուծել, բացառիկ է Ֆրանսիայի գործնայությունը այս առումով մեծ օժանդակելու առումով, բացարձակ է Մեծ Բրիտանիայի գործունեությունը այս խնդիրներում, գերիների հետ վերադարձի հետ կապված խնդիրներում, էներգետիկ խնդիրների հետ կապված խնդիրներում, այն պարագայում, որ Բրիտանիան հիմնականում համարվում է, ասենք, Ադրբեջանում Բրիտիշ Պետրոլիումով ներդրումներ արած երկիր, այսօր Բրիտանիան թե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում քվեարկությունների ժամանակ, թե Լեռնային Ղարաբաղի հետ կապված խնդիրներում հիմնականում եւ ամբողջությամբ աջակցեց Հայաստանը, եւ այս առումով իրենք շատ լուրջ աշխատանք են անում, եւ ես էլ իմ ընկեր եւ կուսակից ընկեր Արտակ Զեյնալյանի հետ այդ խնդիրներով հիմնականում շփվում ենք հարադեսպանների հետ, անխտիր բոլոր կարգավատարկյալներին, սկսած
Լեռնային Ղարաբաղի երեք նախկին նախագահներից վերջացած զինվորականներով փորձում ենք ինչ-որ կերպ օգտակար լինել թե քաղաքական ենթատեքստում և թե իրավական ենթատեքստում այդ մարդկանց հետապույտ ազատության հասնելու առումով, և ասեմ, որ բավականին լուրջ ականջանում են լինում և փորձում են քայլեր անում են այդ ուղղությամբ, և ես համոզված եմ, որ այդ ընտանիքները իրենց ավակներին իրենց տներում տեսնելու, նրանք վերջիվերջո ազատ են արձակվելու ընտիր ժամանակի մեջ։ Այո, Միացյալ Նահանգները տարածաշրջանում խաղաղություն են ուզում, և ինքը ուզում է այնպես, ինչպես մեր Բալկան Հանրապետությունները, Լատվան, Լիտվան, Էստոնիան, խմբով մտան Եվրոպա, այսօր Եվրոպայի անբաժանելի մաս են, այդպես էլ իրենք ուզում են, որ Հայաստանը, Վրաստանը ու Ադրբեջանը մնան։ Գաղտնիք չեմ ասի, որ ասեմ, որ իրենք ուզում են, որ այդպես էլ Եվրոպայի մաս դառնա նաև Բելարուսը, Ուկրաինան և Մոլդովան։ Այսինքն, այս 3-3 խմբերի բաժանած նույնը գնում է արդեն միջնադարյան հարաբերություններ, և այս գործընթացը ոչ թե նրանից է, որ արևմուտքը ինքը ուզում է ու ինքը ներարկում է, այդ նրանից է, որ այդ ժողովուրդները ուզում են անկախ լինել, այդ նրանից է, որ այդ ժողովուրդները ուզում են արդար ժողովրդավարական ընտրություններ ունենալ, ու եթե ունենում են այդ ընտրությունները, ձևավորում են համապատասխան իշխանություններ, Եվրոպան բարեկամությունը օժանդակում է, իհարկե այդտեղ ունենալով նաև իրենց շահույթը խաղաղության պարագայում, իրենց համար կոմունիկացիաները, ճանապարհները և այլն, այս խնդիրները էժանանում են, իրենց ժողովրդի կեցությունն է էլ ավելի լավը դառնում։ Բնականաբար Եվրոպան էլ շատ լավ հասկանում է, բնականաբար Եվրոպան ուկրաինական պատերազմից հետո հասկացավ, որ ռուսական էներգետիկ ասեղի վրա նստելը քաղաքական շատ վատ հետևանքներ կարող է ունենալ, և փորձում է այդ ազդեցությունից դուրս գալ, և միջինասիական հանրապետությունների, Իրանի, Կատարի և այլ այս ռեգիոնների էներգետիկ ռեսուրսներն է ուզում օգտագործել, շրջանցելով Ռուսաստանը։ Եվ այս առումով իհարկե արևմուտքը շահագրգռված է, որտեղ այդ գազամուղները, այդ ճանապարհները հիմնականում ֆինանսավորվելու են համաշխարհային բանկով, արևմտյան կապիտալով, եվրոպական կապիտալով, չինական կապիտալով, Չինաստանն էլ է շահագրգռված։ Այս առումով Ռուսաստանն է, որ ասում է, կամ իմ հետ կլինես, կամ քո սահմաններում խժդժություն կլինի, կամ իմ հետ կլինես, կամ քո բնակիչները, ով այստեղ են ապրում ու արտագնա աշխատանքի են, այդ բնակիչներին բոլորին այստեղից կսննկացնենք ու ուժով մեր երկրից դուրս կանենք։ Հիմա տաջիկներին են անում Բաղեկերտի մեջ Մոսկվան ու Լենինգրադը կորելու, տեսնենք թե ինչ են անել, որ այս, եւ որ իրենք ասում են դուք միլիոնուկես այստեղ ու ավել հայ ունեք, իրենք չեն ասում, որ այդ միլիոնուկես հայն է, որ իրենց երկրում արդյունք է ստեղծում, ճանապարհներ է կառուցում, տներ է կառուցում, իրենք ասում են տրանսֆերներ են ուղարկում։ Տրանսֆերը ո՞րն է, այդ մարդիկ իրենց աշխատավարձն են ուղարկում, այդ փողը ձեր եք տալիս այդ մարդկանց, թե թանկ եք վճարում այդ մարդկանց, կրկնակի էժան եք վճարում այդ մարդկանց, այդ մարդիկ աշխատում են, իրենց աշխատավարձն են այստեղ ուղարկում, այդ որ Եվրոպայի հետ ազատականացման ռեժիմը կլինի ու հայ մարդիկ կարող են 9 ամսով գնալ պայմանագրով Եվրոպա աշխատելու հետ գալ, տեսնենք կգա ձեր մոտ աշխատելու ձևով, չեն գա բնականաբար, ով կարողանում է հիմա էլ չի գալիս, գնում է այնտեղ, որովհետև այնտեղ մարդուն մարդ են գնահատում, իսկ Ռուսաստանում չեն գնահատում, որ Ռուսաստանի դժբախտությունը դրանում է, ու այդ համատեքստում Ռուսաստանը չի կարող սաջողություն ունենալ, ու Ռուսաստանի հետ լինելը դժբախտություն է բերելու ցանկացած երկրին։ Եվ վերջում, պարոն Սարգսյան, Bloomberg-ը հղում անելով Միացյալ Նահանգների ուժային կենտրոններին գրում է, որ անխուսափելի է դարձել Իրանի կողմից Իսրայելը հրթիռակոծելու որոշումը։ Սա տարածաշրջանում է և հենց Իրանը անմիջապես Հայաստանի հարևանությամբ է գտնվում։ Մեր համար ինչ անդրադարձ կունենա, եթե նման սցենար տեղի ունենա։ Գրեթե աննարին եմ համարում, որ Իրանը ուղիղ իր տարածքից ռմբակոծի Իսրայել։ Ես չեմ բացառի, որ այլ տարածքներից, այլ ուժերի միջոցով Իրանը փորձի նման բան անել, բայց իր տարածքից Իրանը չի ռմբակոծի։ Իրանը հին պետականություն ունեցող երկիր է,
ինքը դնում է բարձր նշաձով, որից հետո բանակցում է, իջեցնելով այդ նշաձովը, ստանում է այն, ինչի համար ինքը նման հայտարարություն անում։ Իրանը պաստորեն այս տարիներին ստերային բանակցություններ է ունեցել Միացյալ Նահանգների հետ ատոմային էներգետիկայի առումով, մոտավորապես 20 օր առաջ Եվրոմիության հայտարարություն եղավ մասնավորապես Բարոզոյի կողմից, որ Իրանի սառեցված գումարները կարող են ազատականացվել եւ հնարավորություն տալով Իրանը չկարգործի։ Ընդհանրապես Ֆրանսիան ամբողջությամբ դեսրայելական ենթատեքստում դեմնացած առումներով աջակցում է Իրանին, եւ Իրանը Ֆրանսիա այս փոխադարձ հարաբերություններն է, որոնք հնարավորություն են ստեղծում Իրանին արևմուտքի ընդգրկել, ու Ռուսաստանի, Թուրքիայի, Ադրբեջանի զայրացնում է ոչ թե այն, որ Էմանուել Մակրոնն ու Ֆրանսիան Հայաստանի օժանդակում, զայրացնում է այն, որ իրենք կարողանում են, Ֆրանսիան կարողանում է Իրանը Հայաստանի հետ կապված պահել տարածաշրջանային ենթատեքստերով։ Եվ այդ նույն երեք գումարած երեքով ի տարբերություն Վրաստանի Իրանը մասնակցում է, բայց ասում է, ես դեմ եմ տարածքային որևէ փոփոխության, ես դեմ եմ առաջարկին, ինչ Թուրքիա, Ադրբեջան ու Ռուսաստան միասին մտածել եք ու փորձում եք իրականացնել։ Այսինքն այս ենթատեքստում կարծում եմ Իրանը իր բազմադարյան փորձով ապակոծելով չկույն քաղաքականություն է վարում, եւ այս փուլում ես վստահ եմ, որ Իրանին ձեռնատու էր չի մտնել պատերազմի մեջ։ Ինքը մը վստահ, որովհետեւ Իրանը իսկապես համարում է, որ եթե Իսրայելը ունի միջուկային զենք, ապա 90 միլիոնանոց Իրանը նույնպես ունի իրավունք միջուկային զենք ունենալու համար, եւ փորձում է իր երկրում ինքնուրույն ստանալ միջուկային այդ երկիրը դառնալու այդ հնարավորություն։ Ինքը հասկանում է, որ ցանկացած նոր պատերազմի կամ հրետակության դեպքում, եւ պատահական չէ, Իսրայելի արտգործնախարարը հայտարարեց, որ եթե Իրանը այդպեսի բան անի, մենք պատերազմը կշարունակենք Իրանի տարածքում։ Իրանը շատ լավ հասկանում է, որ եթե ինքը որևէ ուղղությամբ իր տարածքի ռմբակոծություն անի, դա հնարավորություն է տալու Իսրայելին ռմբակոծել Իրանի տարածքը ու կոնկրետ իրացնել այն ատոմային էներգետիկա, ատոմային միջուկային տեխնոլոգիաներով զբաղվող հիմնական կետերին, որոնց վրա իրանք 10 տարուց ավել արդյունք են ապրել։ Եվ եթե տեղերը ոչնչացվեն, դեռ ևս 30 տարի չեն կարող հասնել նույն արդյունքներին։ Հետևաբար համոզված եմ, որ Իրանը մանկայլերի չի դիմանում։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, հարցազրույցի համար։ Ես եմ շնորհակալ, Մալիք ջան։